Բարև բոլորին։ Այսօր մայիսի 11-ն է, օրը շաբաթ։ Սկսված ժամը 06:41 րոպեից մինչև մայիսի 12-ը ժամը 07:47 րոպե կլինի լուսնային 4-րդ օրը։ Լուսնային 4-րդ օրվա գույներն են՝ կանաչը, մանուշակագույնը և դեղինը։ Օրվա քարերը՝ նեֆրիտը, օձը և ամազոնիտը։ Օրվա կարգախոսը դա՝ մտածեք նախքան որևէ բան անելը։ Խորհրդանիշը՝ գիտելիքի ծառն է, ընտրություն բարու և չարի միջև։ Պասիվոր է, եղեք հանգիստ, առանց ավելորդ աղմուկի անցկացրեք այսօրը։ Անտառում զբոսանքի, աղոթքների, մեդիտացիայի, նախնիների հիշատակի և գրքեր կարդալու օր է։ Մտածեք ձեր հետագա ճանապարհի մասին, գտեք ձեր ուղին։ Չորրորդ լուսնային օրը շատ բարենպաստ է մարզումների համար։ Ցանկացած որևէ բան կապված տեղեկատվական տեխնոլոգիաների, կապի, հեռախոսակապի, ինտերնետի հետ ամեն ինչ լավ կստացվի։ Այսօր չպետք է արագ որոշումներ կայացնել, ավելի լավ է ամեն ինչի շուրջ 10 անգամ մտածել և միայն դրանից հետո որոշում կայացնել։ Կոլեկտիվ աշխատանք խորուրդ չի տրվում և ծառերը չի կարելի կտրել։ Այսօր նաև կարող եք տեսնել մարգարեական երազներ։ Անգամ կարող են ձեր մահացած նախնիները գան ձեր երազին, դա բացատրություն ունի։ Այս լուսնային օրը ռոմանտիկ ժամադրության համար հարմար չէ, հատկապես եթե դրանից շատ բան եք սպասում և մեծ հույսեր եք կապում։ Եթե ունեք ավելորդ կուտակված խնդիրներ, ապա ավելի լավ է դիմեք մասնագետի օգնությանը, եթե իհարկե ձեզ շփոթված և անօգնական եք զգում։ Լուսնային 4-րդ օրը ավանդաբար կապված է ընտանիքի շարունակության հետ, և այս օրվա բեղմնավորված երեխայի միջոցով նախնիներից մեկը կվերադառնա ընտանիք։ Լուսնային 4-րդ օրը բեղմնավորված երեխան լինում է քնքուշ և բոլորին սիրող։ Հաճախ իրենք լինում են ընտանիքի ֆավորիտները և շրջապատված են լինում բոլորի սիրով։ Այդ իսկ պատճառով երեխան կարող է ծուլ դառնալ։ Դրա համար հարկավոր է զգուշ լինել դաստիարակության հարցում, որպեսզի չփչացնեք իրեն։ Չորրորդ լուսնային օրը ծնված երեխան կարող է մեծանալ շատ էգոիստ։ Ծնողներից ոմանք կվերսկսեն հոգեբանական գրքեր կարդալ, որպեսզի կարողանան վերահսկել իրենց երեխային և ճիշտ ուղու վրա ուղորթեն։ Այսօրը ծնված մարդկանց մեջ կա որևէ առեղծված, որն իրենք բացահայտում են իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Նրանք իրենք իրենց լիովին չեն ճանաչում։ Չորրորդ լուսնային օրը փայտի հետ ցանկացած աշխատանք հաջող կլինի։ Ինչ էլ որ անեք դրա հետ՝ սղոցում, կտրում, հղկում, այրում, ծառերի հատում նայն թույլատրելի է, և լավ ժամանակ է տունը մաքրելու համար։ Այս ժամանակահատվածում ծառերի ետումը խորուրդ չի տրվում, քանի որ կարող եք վիրավորել։ Նույնիսկ ծաղիկներ հավաքելը հատկապես արմատով անհնար է։ Չորրորդ լուսնային օրը հարմար է փայտամշակման հետ կապված շինարարական աշխատանքների համար։ Հյուսնագործները, ատաղծագործները, փայտի փորագրիչները, բաց մի թողեք ձեր հնարավորությունը։ Այսօրը դուք կարող եք կառուցել նավեր և ջրաղացներ։ Առողջություն, ալկոհոլ չի թույլատրվում, զգույշ եղեք, որ անգինայով չհիվանդանաք։ Եթե այնուամենայնիվ վարակվել եք լուսնային 4-րդ օրը, ապա պետք է անհապաղ դիմել բժշկի և վերացնել պատճառը։ Եթե չեք ցանկանում անհարմարություն զգալ, չեք ուզում կարոտի և տխրության զգացում ունենալ, վախի զգացում մտերիմների և երեխաների համար, չեք ուզում, որ իմունիտետը նվազի և կոկորդի ցավ առաջացնի, ուրեմն վարսավիրանոց մի գնացեք, մի կտրեք ձեր մազերը լուսնային 4-րդ օրը։ Միայն կարելի է երեխաների մազերը կտրել, հարդարել իրենց համար բարենպաստը։ Մազերի ներկում, թեկուզ արմատները ներկելով, դուք կփոխեք ձեր կյանքը, կկայունանա ֆինանսական վիճակը և կարիերան։ Ամբողջությամբ մազերի երանգը չարժե փոխել, պետք է ներկեք այն երանգը, որն այս պահին ձեր մազերի վրա է, պարզապես թարմացրեք այն, կամ ներկեք միայն արմատները։ Եթե որոշել եք կտրուկ փոխել մազերի երանգը, ապա ավելի լավ է սպասեք ավելի բարենպաստ օրերին։ Այսօր կարող եք միայն խնամել ձեր մաշկը, աչքերի տակից պարկերը հեռացնել։ Դրա համար առավոտյան և երեկոյան կարող եք քերած կարտոֆիլի դիմակներ դնել։ Առավոտյան և երեկոյան 5-ից 10 րոպե կարելի է երիցուկի թուրմեր կամ մաղադանոսի թուրմեր կսել։
դիմակը հեռացնելուց հետո քսեք A եւ E վիտամիններով կրեմ։ Աչքի ներքին հատվածից կտրվածքից ստորին կոպի երկայնքով դեպի քունքերը։ 20 րոպե հետո տաք թեյով թրջած բամբակյա կտորով հեռացրեք դիմակի եւ կրեմի հետքերը։ Ֆինանսների հետ կապված բոլոր գործերը կարող են այնքան էլ լավ չընթանալ։ Խորուրդ չի տրվում սկսել նոր գործեր, բայց ավելի լավ է շարունակել սկսածը։ Կարող եք ուղղել նաև սխալները։ Գործնական եւ ֆինանսական գործարքների համար 4-րդ լուսնային օրը շատ հաջող է։ Հաջողությամբ կլուծվեն ֆինանսական խնդիրները, պայմանագրերի կնքումը, տեղեկատվության մշակումը, կարևոր որոշումների կայացումը։ Ձեր բիզնեսում ֆինանսներ ներգրավելու հետ կապված պայմանագրերի կնքումը։ Այնուամենայնիվ պետք է որոշ չափով զգուշ լինել, վերլուծել ամեն ինչ, առաջ շարժվել սխալներից խուսափելու համար։ Վատ նշան է համարվում, եթե ձեր մազերը խճճվում են քնած ժամանակ։ Դա հուշում է, որ դուք շփոթում եք բարու եւ չարի հասկացությունները։ Երբեմն սպիտակը սևի փոխարեն, այնուհետեւ սևը սպիտակի փոխարեն։ Բույսերի եւ հողի հետ ցանկացած աշխատանք բարենպաստ է այսօր։ Հարսանիքի համար այսօրը կնքված բոլոր դաշինքները, ամուսնությունները ամուր չեն լինի։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Կյանքի դժվար խնդիրների լուծում, սովորական տնային գործեր, մեկ օր ընտանիքի հետ, ինքնավերլուծություն եւ մտավոր գործունեություն եւ սիրային ժամադրություն։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ ֆիզիկական վարժությունից, շատակերությունից, արագ սնունդից, լուրջ իրադարձություններից եւ հանդիպումներից, աշխատել մեկ թիմում, մեծ թիմերում, բոլ շատ մարդկանց հետ, ճամփորդություններ եւ գործողումներ։ Օրը շաբաթ է, Սատուրնի օրն է։ Սատուրը հենց ամենից առաջ խորհրդանշում է կարգապահություն, պատասխանատվություն, կառուցվածք եւ երկարաժամկետ պլանավորում։ Դրա համար Սատուրնի ազդեցության տակ շաբաթ օրը կարող է իդեալական ժամանակ լինել այնպիսի խնդիրների համար, որոնք պահանջում են խիստ կենտրոնացում եւ նվիրվածություն։ Սատուրնը նաեւ կապված է ինքնաճանաչման, հոգեվոր աճի եւ մտավոր հասունության հետ։ Միևնույն ժամանակ այս մոլորակը ցույց է տալիս որոշ սահմանափակումներ եւ փորձություններ։ Դրա համար շաբաթ օրը կարող է որոշակի դժվարություններ առաջացնել։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։